Kristallayn, Համովջուր, պատմական աղբյուրից։ Պահն է եկել, երբ որ պետք է բացատրել նաև իր այդ կողմնակիցներին։ Լսեք, չի կարողանում այս մարդը։ Սա իսկապես չի կարողանում ապահովի անգամ պետության շահերը, դուք գոնե հասկացեք այդ կանը, եւ պետք է անվստահություն հայտնել կամ էլ թող ինքը սովորաբար լինում է այդպեսի բաներ, երբ որ մարդը տեսնում է, չէ, ուրեմն ստորագրումը դուրս է գալիս։ Տգի այդ աբիժնիկները իրենց թվում է, թե իրենց նման է, որ գնա այնտեղ ամեն ինչ լավ կլինի։ Գոնե հիմա խելքի գա, որ այդպես չի, որ եթե մի քիչ լավ պիտի լինի, էլի գրագետ կրթված, բան մարդը պիտի անի, մեկ հույսը պիտի փորձ, փորձառություն, դպրոց անցած եւ այլն, որտեղ դա այդպես հասարակ բան չի ախր պետություն կառավարելը, կառավարման փորձը չունենալը։ Բանեն կանում չեն հասկանում, այդ դրամար էին խնդրումա, որ բացատրիք Ալիևի այսպես նիարթային արձագանքը, այն էլ այդպիսի հարթակներից Ռուբեն Վարդանյանի հետ կապված, բայց ասում է, որ առաջկա օրերին իսկապես սպասվում է, ինչ հետևանքներ դա կունենա եւ ինչ կոչ ունեք այս իմաստով անհրաժեշտ հրաժարական պետք է, եթե ոչ հրաժարական, ապա կհեռացնեք ազատի աշխատանքից, այդպես են ասում։ Ուրեմն կնշանակի, որ ես պարզ ուզում եմ ասեմ, որ Արայք Հարությունյանը կենթարկվի առաջին հերթին Լևոն Փաշինյանին, այս Նիկոլին, կարող է այդ ասոցիացիան էլ ճիշտ մեր մեջ ասած, Լևոն Նիկոլ, հա, բայց ամեն դեպքում, ուրեմն ենթարկվի նրա, ուրեմն կամքին, որը պահանջում է որպեսզի Ռուբեն Վարդանյան, տեսեք, Ռուբեն Վարդանյանի հետ որևէ առնչություն ինքը չի ունեցել այս ընթացքում, պետնախարարն է ընդդեմ, Նիկոլը, այո, որևէ կերպ չի փորձել նրա հետ ընդհանրապես որևէ կապի մեջ մտնի։ Ուրեմն կնշանակի, որ դա անընդունելի է իր համար որպես անձ։ Ուրեմն Արայք Հարությունյանը, եթե ենթարկվում է այդ պահանջին եւ Ալիևի արդեն այս բացահայտ պահանջին, որը արում է այդպիսի հարդակում, ինչպես է Մյունխենը, հա, ուրեմն կնշանակի, դուք ներողություն եմ խնդրում, բայց փալաս եք ուրեմն։ Այդ դեպքում ո՞նց եք շարունակելու ձեր ժողովրդի առաջ, ձեր դեմքը ո՞նց եք պահպանելու, ո՞նց կարելա այս պայմանը։ Այդ խնդիր կա, պարոն Սարգսյան, այս ամենից հետո, ասենք, ժողովրդի առաջ, հիմա ակնհայտ է, որ այս մարդիկ օրերի, ամիսների, գուցե տարու ընթացքում իշխանություն պահելու խնդիր են լուծում Արայք Հարությունյանը եւ Նիկոլ։ Բանջալաջան, կա ուրիշ խնդիր։ Հայ տղամարդը, ուզում եք Սյունիքը տամ, ուզում եք Արցախը տամ, ուզում եք Երևանը տամ, Չարբախը կթողեք ինձ, օրինակ։ Հա, դե ուրեմն նորմալ է։ Հայ տղամարդը ինչ որ քայլ որ անում էր, միշտ մտածում էր իր կինը ո՞նց է գնահատելու իր առաջ։ Անկեղծ եմ ասում։ Անցա, պարոն Սարգսյան։ Հասկանում եք։ Եվ եթե դուք տեսնում եք, բացիք ինչ կանայք են հրաπαրակ եկել։ Վա՜, այդ կանայք։ Այսինքն, ուրեմն դա դիրու բանը հրամանատարներ են, է, սովորական։ Դուրս է գալիս, դուրս է գալիս, որ իրենք են նրանց ասում, չէ, հրարում են, ասում են, մենակ դա էս մեր շիկարն է, տակսեց իրանց բանով, էլ իրենց պատկերացրու էս կյանքը պիտի պահեն։ Ինչ ա ուզում, թանկ ժամացույցներ ազգովի կառնեն կտան, գնացեք վեր ենգեք, տղյակներն ունեն, ամենիջունեն, այդ ժամացույցները մեկ ես խոստանում եմ կնվիրեմ։ Եկեք անդրադառնանք այն հարցին, թե